Բարև ձեզ, այսօր մեդիա կենտրոնում քննարկելու ենք հեպատիտի դեմ Հայաստանում իրականացվող պայքարին եւ կանխելու հեպատիտը կանխելու ուղված քայլերը, թե ինչ քայլեր են իրականացվում այդ հեպատիտը կանխելուն ուղված։ Վեր այսօրվա քննարկմանը մասնակցում են դրական մարդկանց հայկական ցանցասրական կազմակերպության նախագահ Անահիտ Հարությունյանը, ի դեպ ասեմ, որ քննարկումը նաև հենց այս հասարակական կազմակերպության նախաձեռնությամբ է, կազմակերպության նախաձեռնությամբ է իրականացվում։ Ինչպես նաև այս քննարկում ասուրիսին մասնակցում են հեպատիտով հիվանդներ Արթուր Մանվելյանը եւ Թորգոմ Բադալյանը, Նորքի հիվանդանոցի լյարդաբանական բաժանմունքի ղեկավար, հայկական լյարդաբանական ասոցիացիայի նախագահ Հասմիկ Խազինյանը։ Տիկին, ասեմ, որ ընթացքում մենք նաև համացանցով միանալու ենք այս պահին ակցիա է իրականացվում առողջապահության նախարարության շենքի դիմաց եւ ընթացքում միանալու ենք ակցիայի մասնակիցներին, բայց մինչ կապ հաստատելը նրանց հետ, խնդրենք Տիկին Ղազինյանին ներկայացնի, թե պետական ինչ հոգացություն կա այդ հիվանդների նկատմամբ եւ ինչպիսի քայլեր են ձեռնարկվում հեպատիտի դեմ պայքարի հարցում, խնդրեմ։ Նախ շնորհակալություն եմ հայտնում հրավերքի համար, որովհետև խնդիրը իսկապես գլոբալ խնդիր է ոչ միայն Հայաստանի Հանրապետությունում, այլև ամբողջ աշխարհում։ Ինչպես գիտեք, 600 միլիոն աշխարհում հաշվարկում են ինֆեկցվածները հեպատիտ B-ով և C-ով։ Հեպատիտ B-ն այսօր համարվում է կառավարելի, որովհետև սկսված է վակցինացիան հեպատիտ B վիրուսի հանդեպ, 153 երկրների միջև ընդգրկվում է Հայաստանի Հանրապետությունը, որ որպես ազգային պետական ծրագիր ունեցող երկիր վիրուսային հեպատիտ B-ի կանխարգելման համար։ Արդյունքում վերջին 10 տարիներին որևիցե մի երեխա չունենք մենք ինֆեկցված հեպատիտ B-ով, միջև 15 տարեկան երեխաներից, բայց նույնպես, ինչպես աշխարհում, այնպես էլ Հանրապետությունում դեռևս դա մնում է խնդիրներից մեկը։ Ինչ վերաբերում է հեպատիտ C-ով, աշխարհում կա 200 միլիոն վարակվածներ, ընդամենը վիրուսը որպես առանձին հեպատատրոպ վիրուս առանձնացվել է 1989 թվականին, մինչ այդ կոչվում էր բոլոր անուններով, բայց ոչ հեպատիտ C-ով, եւ պարզվեց, որ իդենտիֆիկացիայի հետ միասին 200 միլիոն վարակված կա ամբողջ աշխարհում։ Կանխորոշում այսպիսին է հեպատիտ C վիրուսի, գալիք առաջի 10 տարիների ընթացքում այն 2-ից 3 անգամ պետք է աճի ինֆեկցվածների թվով։ Բնականաբար Հայաստանի Հանրապետությունը այդ իսկ առումով բացառություն չի կազմի, այսինքն ինչքան մենք ունենք, իսկ դա կազմում է ազգաբնակչության 3-ից 4%-ը, գալիք 10 տարիների ընթացքում մենք ունենանք հավանաբար 2 անգամ ավելի շատ ինֆեկցվածներ դրա հետ միասին, եւ կավելանան բնականաբար այն բարդություններով հիվանդների թիվը, որը բնորոշ է հեպատիտ C-ին, դա ցիրոզով հիվանդների թիվը կլինի, դա լյարդի առաջնային ուռուցքով հիվանդների թիվը կլինի։ Հարցը հնչեց այսպես, ինչ պետական հոգացություն կա։ Գիտեք, հեպատիտների բուժման 2 ուղություն ունենք։ Առաջի ուղությունը, եթե հիվանդները ընդունվում են մեզ մոտ որպես սուր վիրուսային հեպատիտ B կամ C, ընդհանուր դրույթը այսպիսին է. հիվանդները վարվում են որպես սուր վիրուսային հեպատիտներ և հսկվում են մինչև 6 ամիս։ 6 ամսից հետո վիրուսի հայտնաբերումը օրգանիզմում արդեն հաստատամագրվում է ինֆեկցիայի քրոնիկ ընթացքի մասին։ Քրոնիկ ցավոք սրտի հեպատիտ B-ի քրոնիզացիան ընթանում է 5%-ի մոտ, հեպատիտ C-ի քրոնիզացիան ընթանում է 80%-ի մոտ։ Դա վիրուսի պահվածքն է օրգանիզմում, շատ արագ զարգացումն է, եւ ինֆեկցված տիրոջ իմուն համակարգը չի կարող ստեղծել կայուն իմունիտետ եւ հեռացնի վիրուսին օրգանիզմից, այդ իսկ պատճառով 80%-ը քրոնիզացիա է։ Պետական հոգացությունը այսօր Հայաստանի Հանրապետությունում վերաբերվում է սուր
վիրուսային հեպատիտներին։ Քրոնիկ վիրուսային հեպատիտների համար բացի խմբեր գոյություն ունեն, բացի դրանից քրոնիկ վիրուսային հեպատիտների համար դեռևս պետպատվերի շրջանակներ գոյություն չունեն, բայց աշխատվում է այս ուղղությամբ, ես կարծում եմ սա պրոցես է, իդեպ սա միայն հանրապետությունում չէ, ճիշտ է, մենք խոսում ենք Հայաստանի հանրապետության մասին, բայց սա գլոբալ համաշխարային խնդիր է, հեպատիտ B-ն կարելի ասել կառավարվում է, հեպատիտ C-ն շատ բացի թողարված վիճակում է գտնվում ամբողջ աշխարհում, հեպատիտ C-ի կառավարման համար շատ լուրջ դասեր ենք քաղել միավ վարակից, դասերից շատ հետաքրքիր է հնչում, ինչ ցանում ենք այն հնձում ենք, դա մենք տեսնում ենք հեպատիտ C-ի վերաբերյալ, երկրորդ դասը դա բուժումը, ապահովում է ապրելություն և երրորդ դասը կանխարգելումը ավելի հեշտ է և լավ, քան հիվանդացության սպասարկումը։ Պետական հոգացությունը այսօր մեր հանրապետությունը վերաբերվում է սուր վիրուսային հեպատիտներին։ Խնդրենք հասարակական կազմակերպության ներկայացուցիչին, կոնկրետ նախագահին Անահիտ Հարությունյանին ներկայացնի իրենց դիտարկումները, թե որքանով են ուշադրության կենտրոնում գտնվում հեպատիտով հիվանդ անձինք Հայաստանի Հանրապետությունում, իրենք ինչ քայլեր են կատարում, որպեսզի աջակցեն այդ մարդկանց, հասարակական կազմակերպությունը կոնկրետ։ Բարև ձեզ, շնորհակալություն մեր հրավերը ընդունելու համար, ուզում եմ նաև Հասմիկ Լևոնովնային շնորհակալություն հայտնել պատրաստակամություն հայտնելու համար մասնակցելու։ Ուզում եմ ասեմ, որ մեկ տարի առաջ մենք ևս ակցիա կազմակերպեցինք և իրականացրեցինք, այդ ժամանակ մենք երթով գնացինք ռոշ ֆարմակամպանիայի գրասենյակը, քանի որ հիմնական ներմուծող հեպատիտ C-ի բուժման դեղամիջոցի նրանք էին Հայաստանում, և նրանց մեր առաջարկը ուղղված էր նրան, որպեսզի գնային քաղաքականությունը փոխեն և Հայաստանի համար որոշակի գինս համանեն, հաշվի առնելով երկրի սոցիալ-տնտեսական պայմանները, այնուհետև նախարարություն դիմեցինք նույնպիսի նամակով, որտեղ նշված էր մեր պահանջները, թե ինչ ենք ակնկալում նախարարությունից, պետությունից, ինչ քայլեր, որ նա ձեռնարկի։ Ցավոք կոնկրետ մեր նամակի հետ կապված մենք պատասխան չենք ստացել, ու որ այդ քայլերը որոշակի, որը կապված է պետական հոգացություն, պետական պատասխանատվություն որդեգրելուն, մենք այդպես էլ չտեսանք։ Այդ պատճառով գիտեք, որ երեք հեպատիտների դեմ պայքարի միջազգային օրներ, ու քանի որ երեք մեր մոտ ոչ աշխատանքային օրներ, մենք ակցիան տեղափոխեցինք այսօր, և նորից պահանջներ ենք ներկայացնում նախարարություն, որպեսի որոշակի քայլեր ձեռնարկվեն այս հիվանդությունը վերահսկելու համար։ Ինչպես նշեց Տիկին Ղազինյանը, հիվանդությունը վերահսկելի է և բուժելի է, այլ հարց է, թե ինչ վիճակագրություն ունենք, որը ներկայումս առկա չի, այսինքն եթե մենք ասում ենք ունենք 4% վարակվածություն բնակչության, և հաշվի առնելով մեր վերջին մարդահամարի տվյալները, դա նշանակում է, որ մենք ունենք մոտ 115,000 հեպատիտով ապրող մարդ։ Արդյոք դա ահազանգ չէ, նորից ինչպես նշեց Տիկին Ղազինյանը, դա գլոբալ խնդիր է, ու երկիրը ինքը պետք է ընդունի, որ դա այդ համաճարակը, այդ խնդիրը նաև իրեն է վերաբերվում, և պետք է ունենա հստակ վիճակագրություն և հստակ ազգային ծրագիր, ուղված քայլեր, որոնք պետք է արվեն ոչ միայն դիտական ասպարեզում Հայաստանը ներկայացնելու կամ ճիշտ անելու, այլ որ առաջին հերթին ուղված կլինի հիվանդների առողջությանը և բուժման հասանելիության ապահովմանը։ Մի հարց ճշտեմ ու հետո հնարավորություն տանք լրագրողներին հարցնելու, նոր հետո կփոխանցեմ խոսքը մեր այսօրվա մյուս հյուրերին։ Որևէ համագործակցություն կա պետության կողմից, կոնկրետ առողջապահության նախարարության կողմից հասարակական կազմակերպությունների հետ, ասենք ձեզ հետ, որպեսզի խնդիրները միասին վերանեք, միասին գտնեք լուծումներ։
Ես ասեմ, այդպիսի փորձ կա միավձյայի ոլորտում, քանի որ գոյություն ունի հստակ վիճակագրություն, մշակված է հստակ ազգային ծրագիր, և ըստ այդ ծրագրի որոշակի միջոցառումներ են իրականացվում համաճարակը կասեցնելու առումով։ Եվ այնտեղ սկսած ազգային ծրագրի մշակումից, գործընթացներից հիմա շատ ողջունվում է և լուսաբանվում է, դա կարելի է նաև ասել պատշաճմակարդակով, որ հասարակական սեկտորը լայն ընդգրկված լինի։ Ինչ վերաբերում է գեպատիտներին, քանի որ նույնիսկ պետությունը հստակ այդ քաղաքականությունը չունի, համագործակցություն, երևի այս է առաջին համագործակցության քայլն է, օրինակն է, որ մենք ունենք պետական սեկտորի հետ։ Ես լրացնեմ մի փոքր, դա պրոցես է հեպատիտ C-ի հետ կապված և կանխարգելումը, և ազգային ծրագրի մշակումը, և ընդհանրապես շատ միջոցառումներ, դա պրոցես է։ Իսկապես նա ավելի շուտ, ավելի ուշ է իդենտիֆիկացվել որպես առանձին վիրուս, և պարզվել է, որ իսկապես ինքը բավականին լուրջ դեր ունի լյարդաբանության մեջ, այդ իսկ պատճառով պրոցեսը ընթացքի մեջ է, ոչ միայն Հայաստանի Հանրապետության մեջ, այլ աշխարհի համարյա բոլոր երկրներում և զարգացած և զարգացող երկրներում հեպատիտի դեմ պայքարը դա մի պրոցես է շարունակական, բոլորովին պատահական չէ, որ ընդամենը մի քանի տարի է, որը ստեղծվել է հեպատիտների դեմ պայքարի և իրազեկության միջազգային օր, որին որդ է գրել ենք, որը որդ է գրել ենք և մենք, անցած տարի լյարդաբանների ասոցիացիան Հայաստանում մեկ գրություն ներկայացրեց նախարարությանը անձապ նախարարին, միջնորդելու, որ կառավարության կողմից հեպատիտների դեմ պայքարի օրը ընդունվի պետականորեն, խնդիրը ինչումն է, պետականորեն ընդունվելու դեպքում բավականին լուրջ ներդրումներ կգան Հայաստան։ Սա պրոցես է, ցավոք սրտի մեզ մոտ նախարարների փոփոխությունը մի քիչ ավելի արագ է կատարվում, և մի պրոցեսը սկսվում է, կարծեք դա ընդհատվում է, մենք նորից նորը պետք է փոխանցենք մեր նոր նախարարին, դա մեկ, և երկրորդը, պարբերաբար լյարդաբանների ասոցիացիան և նոր ինֆեկցիոն հիվանդանոցի լյարդաբանական բաժամունքը հանձինս մեր տնորենի հետ միասին պարբերաբար մենք տեղեկություն ենք տալիս նախարարությանը վիճակագրական նոր տվյալներին, հիվանդությունների հետ կապված նոր տվյալները, և կարծում եմ, որ իսկապես նոր սկսվում է համագործակցությունը ոչ միայն հասարակական կազմակերպությունների միջև, այ վերջին օրերին և ես և Անահիտը, որը շատ ակտիվ, որին իսկապես կարելի է շնորհակալություն հայտնել այս ակտիվ գործնեության համար, մենք որոշել ենք, մեր միսիան նույնն է, մենք պետք է համագործակցենք, և միաժամանակ նախարարության հետ միասին, որովհետև տվյալները վիճակագրական անընդհատ փոփոխվում են, և մենք պարտավոր ենք դա վերհանել և ցույց տալ բոլոր վերջին վիճակագրական տվյալները։ Շնորհակալություն։ Սրահում է նաև լրագրող Արփի Բեգլարյանը, ով զբաղվել է այս խնդրով, մի քանի շարք հրապարակումներ ունի և ավելի կարող ենք ասել լրագրողական հետաքնություն է իրականացել, կարծում եմ Արփին կունենա և իր դիտարկումները և իր հարցերը ձեզ ուղված, խնդրեմ Արփի։ Բարև ձեզ, ես Արփի Բեգլարյանն եմ, ինչպես արդեն նշեցին, ես այս պահի դրությամբ ավելի շատ ներկայացնում որ թե լրագրողական նայել 1000 հոգի 1000 դրամ բարեգործական նախաձեռնությունը, չգիտեմ, եթե տեղյակ եք Facebook-յան էջից, այնպես է ստացել, որ վերջերս շատ մոտիկից առնչվել ենք այդ խնդրին, շատ հարազատ մարդու մոտ է հայտնաբերվել և լուրջ ուսումնասիրություն ենք կատարել այդ հարցի վերաբերյալ։ Ես մի բան ուղղակի կուզեի նշել, առաջին հերթին վերջերս նաև այնպիսի դեպք եղավ, երբ պետք էր ատամնաբուժարան գնալ, ու մենք հասկացանք, որ դա շատ լուրջ խնդիր է, եթե մարդ հեպատիտ C ունի։ Այսինքն, եթե մարդ չզգուշացնի, ինքը հանգիստ կարող է գնալ և մնացած մարդկանց համար շատ մեծ վտանգ հանդիսանալ հետագայում։ Ինչ է արվում այդ հիգիենա պահպանելու հետ կապված, որովհետև իսկապես ոչ մի արգելող բան չկար, որ մարդ ուղղակի չասեր, արդեն սա անձնական պատասխանատվության հարց է, իսկ այդ գիտենք, որ բոլորը չունեն։ Այս առումով կուզեի իմանալ ինչ է արվում և վիճակագրության հետ կապված, որը շատ
ինձ թվում է կարևոր հարց է, ուշադ սուր։ Շնորհակալություն հարցի համար, վիճակագրությունն ասեմ, որ հեպատիտները այն դաշտ է բժշկության մեջ, որի տարածվածությունը գնահատվում է ոչ թե անձանց թվով, այլ գոյություն ունի հեպատիտների տարածվածության աշխարհագրական բնութագիր, ըստ որի բաժանվում են բոլոր երկրները 3 տարածվածության՝ ցածր, միջին և բարձր տարածվածության, և հեպատիտ B և հեպատիտ C-ի առումով Հայաստանի Հանրապետությունը գտնվում է միջին տարածվածության երկրների շարքում, սա նշանակում է հեպատիտ B-ի տարածվածությունը կազմում է 2-ից 3%, հեպատիտ C-ի տարածվածությունը կազմում է 3-ից 4%. Սա իհարկե նախնական տվյալների համաձայն է, ինչպես նշվեց, հեպատիտ C-ն ունի աճի տենդենց, չի բացառվում, և Հայաստանի Հանրապետությունը այդ իսկ պատճառով լյարդաբանական ասոցիացիան նախաձեռնել է անցկացնել նոր սկրինինգ, հավանաբար մյուս տարի այսօրը դուք կիմանաք ավելի կոնկրետ Հայաստանի Հանրապետությունը տարածվածության որ գոտիում է գտնվում, դա տարածվածության մասին, ինչ վերաբերվում է փոխանցման ուղիներին և կանխարգելմանը, հեպատիտ C-ի էպիդեմիոլոգիան բաժանվում է 2 շրջանի, միջև 1992 թվականը և 1992 թվականից հետո, միջև 1992 թվականը հիմնական ռիսկի ֆակտորը համարվել է արյան փոխներարկումը, 92 թվականից հետո արյան բոլոր դոնորները և փոխներարկվող արյունները հստակ ենթարկվում են սկրինինգի հեպատիտ C-ի և հեպատիտ B-ի վերաբերյալ, արդյունքում այսօր վերջին տարիներին չի նկարագրվել կամ շատ քիչ թվերի վրա են գտնվում այն հիվանդները, որոնց մոտ ռիսկի ֆակտորը համարվում է արյան փոխներարկումը, դա մեկ, երկրորդը հեպատիտ C-ն և B-ն ունեն նույն փոխանցման, այդ թվում և միավարակը նույն փոխանցման ուղիները ունեն, դա ցանկացած վիրաբուժական գործիքներն են, դա ցանկացած ատամնաբուժական գինեկոլոգիական գործիքներն են, այսինքն գործիքներ, որոնք գործ ունեն արյան հետ և հիվանդի և առողջի, դրա միջոցով կարող են վարակը տարածվել, այդ իսկ պատճառով ներկայումս շատ լայն կիրառություն են գտնվել միանվագ օգտագործման գործիքները, բայց հաշվի առնենք այն հանգամանքը, որ նույնիսկ գեղեցկության սրահները, վարսավիրանոցները, տատունները, որտեղ կատարվում են դաջվանքները, սրանք բոլորը կատարվում, կարող են լինել ռիսկի ֆակտոր, չմոռանանք, որ 5% կարող է լինել սեռական ճանապարհը, խոսքը հեպատիտ C-ին է վերաբերվում, և 5% կարող է լինել հորիզոնական ճանապարհը, ներողություն, վերտիկալ ճանապարհը, ինֆեկցված մորից երեխային, այնպես որ իմանալով ուղիները, մենք կարող ենք կանխարգելել այնքանով, որքանով փոխանցման միջոցը կարող ենք կանխարգելել, բայց հիվանդության աղբյուրը ինքը նույն ինֆեկցվածն է, բոլոր իմ հիվանդները գիտեն, եթե իրենք գնան, ունեն որևիցե վիրաբուժական միջամտության անհրաժեշտություն, նրանք անպայման պետք է հիշեցնեն վիրաբուժին կամ ցանկացած մասնագետի ատամնաբուժին կամ գինեկոլոգին, որ իրենք վարակված են հեպատիտ C-ով և B-ով, նմանատիպ հիվանդների համար, ինֆեկցվածների համար գործիքները լրիվ ուրիշ են, այդ իսկ պատճառով մեզանից շատ բան է կախված, նույն գեղեցկության սրահները վերցնենք, մարդիկ պետք է մտնեն այնտեղ այն սրահները, որոնք վստահություն են ներշնչում, ոչ բոլոր ատամնաբուժարաններն են վստահություն ներշնչում այսօր, ոչ բոլոր գեղեցկության սրահները և դաջվածքի կենտրոններն են վստահություն ներշնչում այսօր, և վերջապես մենք ունենք ծառայություն, դա սանեպիտ ծառայությունն է, որոնք և պահում են ուշադրության տակ, և պատրաստ են էլ ավելի մեծացնել ուշադրությունը վերոհիշյալ կենտրոններում, շնորհակալություն։ Կներեք, էլի ուղղակի մի հավելում արեմ, եթե խոսենք այդ Ձեր ասած զգուշավորությունից և այլնից, ուղղակի մի քանի դեպք նշեմ, երբ մարդը զանգարում է կամ գնում է, ասում է պետք է մատնահարդարում արվի, բայց ես հեպատիտ C-ով հիվանդ եմ, իրեն ասում են, դե գիտեք ինչ, իմ նավորը արժի $4,000, բերեք, որ ես ձեզ կարողանամ սպասարկեմ, կամ երբ որ մարդու ատամ ուղղակի շատ սուր ցավա և այն հեռացման ենթակա, ինքը զանգարում է 6 ատամնաբույժի, 6 ատամնաբույժն էլ հանկարծ իմանալով, որ հեպատիտ C-ով հիվանդ է, միանգամից զբաղված են իրենց հայտարարում, սա ինչպես հասկանալ, այսինքն այնպես չի, որ նրանք վստահություն ներշնչող տեղեր չէին կամ ատամնաբուժարաններ չէին, սա ուղղակի ակնհայտ է, որ չունեն իրանք այդ ամեն ինչը և հիգիենայի կանոնները չեն պահպանվելու։ Իսկ երկիկը դառնում է
Կներեք, էլի մի հավելում եմ, իսկ ինչ վերաբերում է նրան, թե քանի հիվանդ ունենք եւ այլն, ես ինչի համար եի ասում, որ հիվանդներից շատերը խուսափում են գալ եւ գրանցվել։ Ես ինչքան գիտեմ, շատերը իրենց չեն գրանցում այդ ռեգիստրում, չէ՞, հիվանդների ցուցակի, եւ մենք փաստորեն չենք կարող հստակ իմանալ, թե քանի հիվանդ ունենք այսօր Հայաստանի հիվանդների մասին։ Չէ, ընդհանրապես հեպատիտ C-ով հիվանդների։ Ոստի վերաբերվում է Հայաստանի արբուժը 4% համարվում է ինֆեկտված, բայց ինֆեկտվան մասին էլ ես պետք է ասեմ, ինչ ենք ասում ինֆեկտում։ Հիվանդի մոտ հայտնաբերում են հակամարմիններ հեպատիտ C-ի վերաբերյալ, համարում ինֆեկտում։ Ոչ, դա այդպես չէ։ Բարեբախտաբար ինֆեկտվողներից 30% ինքնուրույն ճանապարհով կարող են հեռացնել վիրուսը, այսինքն իրենք չեն համարվում ինֆեկտված, իրենք համարվում են առողջացած, այսինքն միայն հակամարմին հայտնաբերում երելով ասել, որ մարդը ունի հեպատիտ C, դա ճիշտ չէ։ Իսկ շատ քչերն են, ոչ բոլորն են հետազոտվում համալիր ձևով, որպեսզի իմանանք իսկապես այդ մարդը ինֆեկտված է, թե ոչ։ Հակամարմին հայտնաբերելը ինֆեկտման նշան չէ։ Հակամարմին հայտնաբերել նշանակում է հանդիպում վիրուսային հեպատիտ C-ի հետ։ Դրա ելքը խիստ տարբեր են, 30% մինչև կարող են ինքնուրույն սեփական իմունիտետով ազատվել վիրուսից։ Այդ իսկ պատճառով ես չեմ ասում, որ միայն հիվանդներն են այդպես, բայց բոլոր տեղերում գրանցում գնում է, գոնե լաբորատորիաներում գնում է, իմ մոտ գրանցված են հիվանդները, միշտ լինում են, դա վերաբերում է հեպատիտ C-ին, ամբուլատոր և ստացիոնար հիվանդներ, խոսքը երկուսին էլ վերաբերվում է։ Շնորհակալ։ Եթե դահլիճում, սրահում ներկա լրագրողը հարց ունի, խնդրեմ թող իր հարցը ուղի այսօրվա մեր հյուրերին, բայց եթե ոչ, ապա ես ինքս կուղեմ։ Դուք առնչվել եք նշված դեպքերից գուցե մի քանիսին, դուք ինքներդ կարող եք ասել, որևէ խնդիր ունեցել եք, երբ դիմել եք բժշկի կամ պետական ինչպիսի հոգացություն եք դուք ստանում, պետության կողմից ինչ աջակցություն, որպեսզի ձեր առջև դրված խնդիրները լուծեք պետության միջամտությամբ։ Բարև ձեզ, ներկայանամ ես Արտուր Մանվելյան։ Ես արդեն երկար տարիներ եմ, որ հիվանդ եմ հեպատիտ C-ով։ Ես փորձեր կատարել եմ ահագին թղեր իմ բուժման ձևը գտնելու, բայց ներկադրությամբ Հայաստանում առկա է ռադիկալ բուժում, որը տարեկան կուրսն արժի 15-16,000 ամերիկյան դոլար, որը մեր նման հիվանդներին հասանելի չի։ Հասանելի չի։ Ու արդյունաբետությունն էլ դրա մոտ 50% է։ Այսինքն ներեցեք, ճիշտ է, Տիկին Խազինյանը ասեց, որ քրոնիկ հիվանդներին պետությունը անվճար բուժում, այսինքն պետ պատվերով նրանք չեն բուժվում։ Դուք քրոնիկ հիվանդ եք համարվում, դրա համար պետության կողմից որևէ միջամտություն չկա, այդ հարցում։ Ներեցեք, ես միջամտեմ, ներեցեք, ուզում եմ իմանալ վարակելության ռիսկի ֆակտորը որն է եղել ձեզ մոտ, Արտուր։ Իմ մոտ ես իմ հիվանդությունը գտնում եմ առաջին փուլում դեռ։ Ռիսկի ֆակտորը որտեղից է վարակվել։ Ես վարակվել եմ, դա եղել է բժշկական միջամտությամբ։ Ինչ։ Ու իմ մոտ վիրաբուժական, ատամնաբուժական, ատամնաբուժական, ատամս հեռացնելու ժամանակ վարակվել եմ հեպատիտ C-ով։ Լավ, եղավ։ Երկրորդ հարցը, ուրեմն քրոնիկ վիրուսային հեպատիտների բուժման հիմնական միջոցը հակավիրուսային բուժումն է։ Քրոնիկ վիրուսային հեպատիտները կարող են բուժել տարբեր մեթոդներով, պաթոգենետիկ նշանակելով, էսենցիալը նշանակելով, կեպտրալ նշանակելով, հազար ու մի լյարդային պրեպարատներ, որոնց դիապազոնը շատ բարձր է։ Վերջնական բուժումը քրոնիկների, դա հակավիրուսային բուժումն է։ Եթե սուր շրջանում հիվանդների 30%-ը կարող են ազատվել վիրուսից, ապա քրոնիկ ֆազայում վիրուսի հեռացման հավանականությունը հասնում է զրոյականի, այսինքն քրոնիկների մոտ միշտ այդ վիրուսը կպահպանվի։ Այնուամենայնիվ քրոնիկ վիրուսային հեպատիտ C-ն պետք է հետազոտվի համալիր, ասելով վիրուսը, վիրուսի քանակությունը, կա լյարդի բիոպսիա, կա ֆիբրատեստ, կա ֆիբրասկան հիմա Հայաստանում, եթե ֆիբրոզը զրոյական է, ձեզ մոտ զրոյական է ֆիբրոզը, ներկադրությամբ Հայաստանում այդ նույն ստուգումներն էլ շատ հանկարժ են, որը մեզ հասանելի չեն, ես չեմ կարողանում լիովին ստուգվել, որպեսի վերջնական իմանամ իմ
հիվանդության պատասխանը։ Դրա համար չեմ կարողանում լիովին պատասխանել ձեր Շատ բարի։ Արթուր, բոլոր դեպքերում այն միջամտությունները, որ ասվեց, բոլոր դեպքերում 99% հիվանդները գոնե դրան հասու են լինում։ Ես գիտեմ, որ դժվար է, ես գիտեմ, որ ծանր է, բայց ներողություն, բայց շատ կարևոր է իմանալ, գուցե եթե դուք ֆիբրոզը, ֆիբրոսկանը որոշեք եւ ձեզ մոտ լինի ֆիբրոզ 0, նշանակում է դուք դեռ կարիք չունեք հակավիրուսային է։ Լավ է մեկ անգամ Հայաստանում այսպիսի բանը քավլիցի, ես հիվանդների հետ եմ, ես ժողովրդի հետ եմ, ինչ ճիշտ հասկացեք, կարող ենք ամեն ինչին ֆինանսալ բացի առողջականից, այս բանը ընդունված է Հայաստանում, մեկ անգամ կարելի անել ֆիբրատեստ, ֆիբրասկան, դրանով որոշել ֆիբրոզի աստիճանը, ֆիբրոզ 0-ի դեպքում դուք հանգիստ կարող եք ապրել, ֆիբրոզ 0-ի դեպքում հակավիրուսային բուժման կարիք չկա եւ գոնե դուք ձեր ուղեղի դոմինանտը կարող եք հանել, որ դուք դեռ մի քանի տարի կարիք չունեք հակավիրուսային բուժման, համենայն դեպս հիվանդների 99%-ը դա կատարում է։ Ես ձեզ խորհուրդ կտամ, շնորհակալ եմ։ Շնորհակալություն, խնդրեմ հարց։ ԱԹՎ-ի հեռուստաընկերություն Տիկին Ղազանյանին։ Մենք դեպք ունենք 1 եւ հուսամ սա վերջի դեպքն է, որ չի կարողանում մարդը բուժվի։ Կոնկրետ դեպքը ձեր կողքը նստած է, մենք ինչ որ տերմիններ ենք լսում։ Այս դեպքում մարդը հնարություն չունի ստուգելու ինքը հիվանդ է, հիվանդ չի, ծայրահեղ հիվանդ է, ծանր հիվանդ է, ֆիբրոսամանային հիվանդության տերմինալոգիական ինչ որ բաներ ունի թե ոչ։ Կոնկրետ այս անձնավորությունը հնարավորություն ունի Հայաստանի Հանրապետությունում ստուգվել հիվանդ է, թե հիվանդ չէ։ Որպեսզի մեզ տերմիններով չսպանեք, որովհետև արդեն մենք չենք կարողանում այդ տերմինները լսել, կոնկրետ հասանելի հանրության համար լեզվով մարդը իրավունք ունի ստուգվելու պետության մոտ եւ դրանից հետո անվճար բուժվի թե ոչ։ Տիկին Ղազանյան, խնդրում եմ հարցին կոնկրետ հստակ եւ հանրությանը մաչելի Շատ շնորհակալ եմ հարցի համար։ Տերմինը ձեզ համար էր սպանիչ, համոզված եմ Արթուրի համար սպանիչ չէ, սպանիչ չէ, արգելի լրագրող։ Լավ։ Կոնկրետ հարց եք ասի, հնարություն չունեմ ստուգվելու։ Արգելի լրագրող, թույլ տվեք հարցին պատասխանեմ։ Պարոն Մամվելյան, ում մոտ եք դուք հաշվառման։ Արմենիկում կենտրոնում։ Արմենիկում։ Շատ լավ գիտեմ։ Ձեր փաստաթղթերը շատ լավ ես գիտեմ։ Շատ լավ։ Ֆիբրոզ տերմինը դուք շատ լավ քաջատեղյակ եք։ Կարող է լրագրողը քաջատեղյակ չլինի, դուք քաջատեղյակ եք։ Ընդամենը մեկ անգամ պետք է արվի ֆիբրոզ։ Ֆիբրոզը դա ցույց է տալիս լյարդի ամբողջ հյուսվածքի փոփոխությունները։ Եթե հյուսվածքը փոփոխված չէ, ունենք միայն վիրուս, նման հիվանդը հակավիրուսայինի կարիք չունի։ Դուք երբևիցե որոշել եք ձեր ֆիբրոզը։ Եթե չեմ սխալվում, որոշել եք ձեր փաստաթղթերը ինձ մոտ է։ Այսինքն ես էլ տեղյակ եմ օտովրապես։ Ես ֆիբրոզը դեռ իմ որոշված չի։ Լավ։ Բարի, ես խորհուրդ կտամ որոշել ընդամենը ֆիբրոզի աստիճանը եւ դրանով իսկ դուք կարող եք հանգիստ լինել, դուք հիմա բուժման կարիք ունեք, թե բուժման կարիք չունեք։ Ինչ վերաբերվում է նման մարդուն, ես ընդամենը մասնագետ եմ եւ ենթարկվում եմ բոլոր այն օրենքներին, որը դնում է մեր առաջ կառավարությունը, հանձինս առողջապահության նախարարությունը։ Ես էլ ձեզ նման, ինչքան կարող եմ, աշխատում եմ նմանատիպ մարդկանց կողքը լինել։ Այդ հարցը դուք կտաք առողջապահության նախարարությանը։ Այո։ Շատ ճիշտ է։ Այո։ Ես արդեն պատասխանել եմ։ Սուր վիրուսային հեպատիտները ունեն անվճար բուժման պետ պատվերի սահմաններում, քրոնիկները ոչ, ես արդեն պատասխանել եմ։ Ոչ, իհարկե ոչ։ Սուրը գիտեք ինչպես է կոչում, դուք սուրը ծանրության տակ, խնդրում եմ այդ տոնով մի խոսացեք, լավ, ես ձեզ հետ եմ, ես իրանց հետ եմ, սուրը վերաբերվում է միայն ժամանակին, հիվանդության վարակելությունից մինչև 6 ամիս կոչում է սուր, 6 ամսից հետո կոչում է քրոնիկ։ Հարգելի լրագրող, դուք արդեն մենք իրենց տալիս ենք սուր, թե քրոնիկ, ինքը քրոնիկ վիրուսային հեպատիտ C ունի, ես իրեն տվյալներ եմ շատ դրական, լրագրողին հնարավորություն, այլ լրագրողներ էլ կան, դուք մի քանի հարց տվեցիք, ինձ թվում է եթե հարց
Կարելի է։ Դա մեր այդ դեպքում թույլ տվեք, որ ես ղեկավարեմ եւ հնարավորություն տամ նաեւ եւ հնարավորություն տամ նաեւ քննարկման մյուս մասը թույլ տվեք։ Մի ոպե։ Դա համբերությունը կյանք է, հարգելի լրագրող։ Սպասեք մի ոպե, հիմա Անահիտը ձեր հարցերին գուցե ձեզ համար սպառիչ պատասխան կտա։ Ասեմ, որ ինչ վերաբերում է հեպատիտ C-ին, հետազոտությունը բոլոր փուլերում վճարովի է, բոլոր կլինիկաներում, միայն հակամարմինների հետ կապված, հակամարմիններ բացահայտելու հետազոտությունը, եթե չեմ սխալվում, 12,500 դրամ արժի, տարբեր կլինիկաներում, տարբեր 4000 իսկ ինչ վերաբերում արդեն հաստատման, տոյս իմունաբլոդ դնել, հետո գենոտիպ պարզել եւ ֆիբրոս կանով անցնել, այդ բոլոր հետազոտությունները բոլորը վճարովի են, պետ պատվեր երևի փարոսի համար, հա, փարոսի պետ պատվերը մտնում է փարոսի, փարոսով դա նախարարության հրամաններն են, պետպատվերի մեջ մտնում են փարոսի 36 միավոր ունեցող անդամները, զինվորի ընտանիքի բոլոր անդամները, ընդամենը, քրոնիկ, այդ ինչ որ դուք ասեցիք եւ հետազոտությունը, սուր շրջանում մտնում է պետպատվերի մեջ, քրոնիկ շրջանում դա պետ պատվերի մեջ չի մտնում, դա այն է, ինչ որ մենք այսօր ունենք։ Այո, ինչ վերաբերում է հակավիրուսային բուժմանը, ինչի մասին խոսում էր Արտուրը, միգուցե այս պահին Արտուրին Մանվելին թորգոմին ներողություն, անհրաժեշտ չի հենց այս պահին հակավիրուսային բուժումը, բայց երբ որ անհրաժեշտ է լինի, $16,000 տարեկան կուրսի համար տալ, ընդ որում հիմա աշխարհում կա ավելի նոր բուժման ձևեր, եւ այդ բուժումը լինելու է $60,000-ից $80,000, դեռևս Հայաստանում, ինչքան ես գիտեմ, չկա։ Ամեն դեպքում Վրաստանը ունի այդպիսի փորձ համագործակցության թե դեղագործական ֆիրմաների հետ, թե կազմա իր երկրի ղեկավարության հետ, եւ կոնկրետ Վրաստանի համար որոշակի քանակ կոնկրետ ֆարմ կամպանիան գնի իջեցում ա եղել, այսինքն այդպիսի փորձ կա, այսինքն նույնիսկ ֆարմ կամպանիաները բաց են, պետք է ինչ-որ բանից սկսել, ես հասկանում եմ, որ այդ գործընթացը քայլ առ քայլ պետք է գնալ, բայց եւս մեկ տարի սպասել, որ վիճակագրություն ունենալ, եւս մեկ տարի սպասել, որ ազգային ծրագիր ունենալ, ինձ թվում է նախարարությունը պետք է մի քիչ արագացնեն այդ գործընթացը, հաշվի առնելով, որ ամեն դեպքում մենք էլ ենք համաճարակի որոշակի փուլում գտնում։ Շատ ցավում եմ, որ կապը մեր գործընկերների հետ նախարարության դիմացից չեն կարող հաստատել, ասեմ, որ փոխնախարարը հրավիրել է իր մոտ մեր մասնակիցներին, որպեսզի նամակը վերցնի։ Իմ կարծիքով դա արդեն առաջընթաց է, որտեղ երբ որ անցած տարի մենք ակցիա արեցինք, մեր մոտ տենց էլ ոչ ոք չի չավ, եւ մենք ընդունարանում թողեցինք մեր նամակը, ընդ որում այդ նամակին տենց էլ չենք պատասխան չենք ստացել։ Հիմա արդեն երևի տեղաշարժ կա, որ փոխնախարարը հրավիրել է իր մոտ, տեսնենք ինչ կլինի։ Հավանաբար հուսանք, որ արձագանք կլինի այսօրվա ձեր ակցիային եւ ձեր նամակի պատասխանը կստանաք, բայց գուցե ոչ թե յուրաքանչյուր միջազգային օրվա նվիրված ակցիա լինի, այլ ավելի հետևողական լինեք եւ պարբերական լինի ոչ թե ակցիաներ, այլ դիմելը, համագործակցության առաջարկները անընդհատ լինեն, գուցե ի վերջո կստացվի այդ համագործակցությունը։ Կան այլ հարցեր։ Ձեր հարցը ինչ եք ուզում, խնդրեմ ձեր հարցը տվեք, թող թորգոմը ներկայացնի։ Բարև ձեզ, ես թորգոմ Մադալյանն եմ, երկար ժամանակ հիվանդ եմ, բայց չեմ կարող ասեմ երբ կամ ոնց եմ առաքվել, գնացել եմ ստուգման, բուժումների մասնակցում եմ, ուղղակի դեղեր, բայց այդ բուժումը, ասենք, հնարություն չունեմ, որ այդ դեղերի, հա, ուղղակի հիմա այդ դեղերը մենք որ խոսում ենք, մոտոր կանգնացնի, էլի, մեր հիվանդությունը, որ չէ բանը չվատանանք բան։ Հնարություն չունեմ, որ ասենք երկրից դուրս գնամ բուժվեմ, իմ ընկերների շատերը գնացել են, որ բուժվեն, բայց ես թոշակառում մեր ունեմ,
տունը հիվանդ պարկած, ես չեմ կարող թողնել մեծ հնարավորությունը չունեմ, որ ես այդտեղ բուժեմ։ Երկար տարիներ մոտավորապես ինչի համար։ Դե իմ մոտ տարուց ավել է բացահայտվել, բայց չգիտեմ։ Ասում են Ռուսաստանից է երևի վարակվել։ Ինչն են հայտնաբերել ձեզ մոտ։ Ինչպես է բացահայտվել, ինչ տվյալներով է հաստատված վիրուսային հեպատիտ C-ն։ Տաղություն եմ ունեցել, վատացել են, հետո գնացել եմ ստուգման, նոր մարաշ ուղարկել են։ Ձեզ մոտ գրանցված են այս հիվանդները, այս ես գիտեմ Մամվելյան Արթուրին, Արմենիկումում է ինքը գրանցված, ես իրեն չեմ ճանաչում, բայց ինչ տվյալներով է հակամարմին հայտնաբերելը դեռ ինֆեկցիա չէ։ Դուք հետագա հետազոտվել եք։ Հետազոտությունը թանկա չեմ կարող։ Ներեցեք, ինքը գնացել է նոր մարաշ։ Գիտեք, շատ ժամանակ հեպատիտ C-ի և B-ի հայտնաբերությունը լինում է պատահական գտածով։ Այո, ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է այլ պաթոլոգիաների համար իրենք դիմում են, կոնկրետ ջերմությունը բնորոշ չէ, ոչ հեպատիտ C-ին, ոչ հեպատիտ B-ին։ Այսինքն ինքը գնացել է այլ պաթոլոգիայում, հայտնաբերվել է, հետագա հետազոտությունը, գոնե մինիմալ հետազոտությունը պետք է կատարվի, մինիմալը, որպեսզի իմանաք, դուք իսկապես բուժման կարիք ունեք, թե բուժման կարիք չունեք։ Մինիմալ հետազոտությունը 3000 արժի սոնոգրաֆիան, 10000 արժի վիրուսի հայտնաբերումը, վերջ, հա՞։ Ներեցեք, ձեզ մոտ վիրուսը հայտնաբերված է, ես հարց եմ տալիս, ընդամենը, հայտնաբերված է ձեզ մոտ։ Դուք որևից է մեկի մոտ հսկողության տակ գտնվում եք։ Մարի, լավ, եղա։ Ամսական ձեզ որքան գումար անհրաժեշտ դեղորայքը ձեր դերում։ Դեղորայքը ստանում եմ, որ ոչ թե հակավիրուսային մասին չի։ Ներեցեք, կարելի է իմանալ ինչ դեղորայք եք ստանում։ Կարելի ասել, չգիտեմ էլ անունը։ Կոնկրետ, դա հակավիրուսային չէ, դա լյարդային պրեպարատներ եք ստանում։ Էսենցիալ է, Կարսիլ, այո։ Հա, այո, դա այն չէ, դրա վրա կարելի ընդհանրապես ծախսեր չանել, դա ինչ է, ինչ որ պետք է բուժման համար։ Ես ձեր տվյալները չգիտեմ, անկեղծ ես չգիտեմ, բայց այդ դեղորայքի վրա շատ էլ պետք չէ ծախսեր անել, որովհետև դրանք հակավիրուսային չեն, ուղղակի։ Հայտնաբերվեց շատ հանկարծակի, երբ որ գնացել ենք ուղղակի ինչ-որ լրի ուրիշ բան ստուգելու բժշկի մոտ, իր ինքը տեսա, որ կոէֆիցիենտ այդ վիրուսային քանակի շատ է եւ այլն, ուղարկեց տեստ ամեն դեպքում մի հատ ստուգվելու։ Ստուգվեցինք, պարզվեց, որ իսկապես դա կա։ Նախնական ստադիայում անցանք Արմենիկումի կուրս, որը այդ ընթացքում անվճար էր, իմունիտետը բարձրացնող ընդամենը։ Նշանակվեց բուժում Պեգասիս դեղամիջոցով, որը միակն է, ես ոնց հասկանում, Հայաստանում բուժման համար, կամ չգիտեմ ինչ համագործակցությունա բժիշկների միջև, ամեն դեպքում Պեգասիս դեղով նշանակվեց բուժում, որը տևում է կամ 16 շաբաթ, կամ 24 շաբաթ։ Դեղը արժի ամեն ներարկումը 142000 դրամ, ավելի կոնկրետ 141800 դրամ։ Պեգասիս դեղամիջոցը բազմապատկեք դա 24 շաբաթով եւ տեսեք ինչա դա անում։ Քանի մարդ կարա այսօր շաբաթական 142000 դրամ տա, որպեսզի ինքը կարողանա բուժվի։ Էլ չեմ խոսում, ընթացքում կանգնացվում է ամեն 5 շաբաթը 4 շաբաթը 1, պետքա նոր տեստ հանձնել։ Այդ տեստը 13000 կամ 4000 դրամ չի։ Միանշանակ։ Այդ տեստը 40-ից 60000 դրամ։ Թույլտվեք ձեզ հետ համամիտ չլինել։ Կա հիվանդների վարման հատուկ պրոտոկոլ, 4 շաբաթ հետո, 12 շաբաթ հետո, 24 շաբաթ հետո ընդամենը։ Եվ չարժի 45-ից չգիտեմ ինչքան հազար։ Դա մեկ։ Երկրորդը, այսօր դուք դիմում եք ինձ, կարծեք դեղի գինը ես եմ սահմանել եւ կարծեք նախարարությունը ես եմ։ Ես էլ ձեզ հետ ուզում եմ, որ իմ ժողովուրդը առողջ լինի։ Երրորդը, կամպանիան ունի այսպես բարեգործություններ, դեղագործական կամպանիան, 24-ից 4-ը տալիս է անվճար, պլյուս
երկրորդ կոմպոնենտը մտնում է անվճար։ Դա ամեն երկրում այդպես չէ։ Դեղը ունի միջազգային գին։ Եթե որևից է մեկ այլ տեղ, բացի Վրաստանի վերջին մեկ տարում կատարված այդ փոփոխություններից հետո, որ այնտեղ դեռ պարզ չէ ինչ է լինում, ամենուրեք դեղի գինը դա այդպես է։ Կոնկրետ ինձ մոտ այսօր 40 հիվանդ բուժվում է ՀՀ-վիրուսայինով։ Գիտեք, մեզ մնում է մասնագետներից բացատրել ինֆեկցիայի էությունը, հետագա բարդությունները եւ այսպիսի նմանատիպ բան, եւ վարել հիվանդին, վարել այնպես, ինչպես վարվում են ամբողջ աշխարհում։ Դուք եստեք ներկայացում եք ամեն 4-ից 8 շաբաթ հետո 40-ից 45,000 արժողությամ անալիզներ, չկա այդպիսի պրոտոկոլ, ես ձեզ հայտարարում եմ, չկա այդպիսի, մեկ շաբաթ հետո չէ, 4 շաբաթ հետո, 12 շաբաթ հետո, 24 շաբաթ հետո, 40 ունենք պրոտոկոլ վարման։ Ես չգիտեմ ով ինչպես է վարում, բայց սրանք միջազգային պրոտոկոլներ են։ Ես չեմ ասում հեշտ է մարդկանց համար, ինչ ճիշտ հասկացեք։ Ես էլ ձեզ հետ այսօր շատ կուզենամ, որ ինչպես սուր վիրուսային հեպատիտներ, այնպես էլ քրոնիկների, թեկուզ սոցիալապես անապահով խավի հատվածը մտնի պետպատվերի մեջ։ Թող ոչ բոլորը մտնեն, բայց մտնեն պետպատվերի մեջ, թող 50%-ը մտնի, չենք ուզում 30%-ը թող մտնի, այսպիսի մարդիկ հասուն լինեն հակավիրուսայինի։ Մեզ մասնագետներից մնում է ընդամենը վարել այսպիսի հիվանդներին, վարել այնպես, ինչպես թույլատրվում է միջազգային պրոտոկոլները, ոչ թե մեզանից ինչ-որ շաբաթը մեկ անալիզ հորինենք։ Երեգություն եմ խնդրում, ձեր երկխոսություն դարավ, կնեք ընդհատելու համար լրագրողներին մի բան եմ ուզում խնդրեմ, այդ որ ընկերությունը 24-ից 4 անվճար տալիս է, խնդրում եմ դա բարեգործություն չանվանեք, որտեվ այդ ընկերությունը արդեն 20 տարի է մարդկանց կյանքի հաշվին հարստանում, խոսք գնում է ռոշի մասին, որը 20 տարի է, 12 տարի ներողություն, պատճառաբանում է, որ իր դեղը թանկ է, որտեվ ինքը հետազոտություններ է դեղի հայտնագործությունը թանկ է նստել, բայց ըստ իր հայտարարության ինքը 2 միլիարդ դոլար ծախսել է այդ հետազոտությունների վրա, ու 12 տարվա ընթացքում արդեն համարյա 20 միլիարդ դոլարի ինքը Վեգասից վաճառել է, դրա համար դա հիմնավորում չի ու իրանց արածները միանշանակ բարեգործություն չեն։ Այն պարագայում, որ Եգիպտոսում նույն Վեգասից ինքը հնարավորություն ունի տարեկան կուրսը վաճառել 2500 դոլարով, Վրաստանին ոչ ռոշ, ուրիշ բանը, Պեգինտրոն արտադրող մերկը տվել է կուրսը 4000 դոլարով պետական տենդերին 100 հոգու համար, եւ այդ տենդերի պայմանները եղել է նաեւ նա, որ ինքը պարտավորվում է 1000 հոգու համար էլ վաճառել այդ նույն գնով, այսինքն Հայաստանից 3-4 անգամ է դա պետական ֆինանսավորմամբ գնվել այդ բանը, այսինքն Հայաստանում դեռևս ոչ մի քայլ դրան ուղված մենք չենք տեսնում համենայն դեպս։ Կարո՞ղ եք, եթե այլ հարցեր չկա, ես կուզեի ամփոփել այս հանդիպումը, որովհետև եզրակացությունը այստեղ միակն է, որ պետք է իսկապես լուրջ համագործակցություն լինի եւ ուղղակի դրդել պետությանը, որպեսզի որոշակի քայլեր լինի, գուցե առաջարկներ արվեն, գուցե քննարկում, կլոր սեղան քննարկում լինի համապատասխան մասնագետների հետ եւ գտնեք լուծումը, գտնեք թե ինչ ճանապարհով հնարավոր է այդ մարդկանց ուղղակի օգնել, որպեսզի նախ կանխարգել էլ հիվանդությունը, հայտ ակնհայտ է արդեն այս քննարկման ընթացքում նաեւ պարզ դարձավ, որ ոչ բոլորը գիտեն հիգենայի կանոնների մասին, այսինքն նաև այդպիսի իրազեկման աշխատանքներ են անհրաժեշտանել։ Այսքանով սահմանափակենք մեզ այսօր, մեր այսօրվա քննարկումը, հուսանք, որ ձեր ակցիան եւ այսօրվա քննարկումը ինչ-որ ազդեցություն կունենա, ազդակներ կլինեն եւ կսկսենք քայլեր ձեռնարկել, որոշակի լուծումներ փնտրել ու գտնել։ Հիշեցնեմ, այսօրվա մեր քննարկմանը մեդիասրահում մասնակցում էին, քննարկումը նախաձեռնել էր դրական մարդկանց հայկական ցանց հասարակական կազմակերպությանը, մասնակցում էր կազմակերպության նախագահ Անահիտ Հարությունյանը, ինչպես նաև հիվանդներ Արթուր, հեպատիտով հիվանդներ Արթուր Մանվելյանը եւ Թորգոմ Բադալյանը, եւ Նորք հիվանդանոցի լյարդաբանական բաժամունքի ղեկավար, հայկական լյարդաբանական նորաստեղծ ասոցիացիայի նախագահ Հասմին Ղազենյան։ Դուք ասացիք, որ մեկ տարի առաջ է, եթե չեմ սխալվում, դրա համար հա, բականից եւ ասեմ, որ ճիշտ այսպես այսպիսի բաներ է խոսվում, խնդիրը մերն է,
միացրեք։ Թող լինի դառը իրականություն, բայց բարձրացնենք դառը իրականություն, եւ ամեն մեկս ինչով որ կարող ենք օգնենք մեր ժողովրդին, որտեւ իսկապես դա խիստ անհրաժեշտություն է։ Առաջինը սկսում ենք կանխարգելումից։ Եթե Արթուրը ինքը դիմեր եւ դատի տար այն ատամնաբուժարանին, որը իրեն վարակել է, կամ մաքսիմում ատամնաբուժարանը, այդպես է ամբողջ երկրներում զարգացած, ատամնաբուժարանը հոգար իր բոլոր ծախսերը կապած հեպատիտ C-ի հետ, համաձայնեք, որևիցե մի ատամնաբուժարան վարակի աղբյուր չի լինի այլևս։ Մենք սրանից պետք է սկսենք, կանխարգելումից, կամ դուք եթե իմանաք իսկապես դուք որտեղից եք վարակվել, այսօր ինձ մոտ պարկած է սուր վիրուսային հեպատիտ B գյուղաբնակ միտիկին երիտասարդ, որը վարակվել է ատամնաբուժարանից։ Մենք սկսում ենք գործարք։ Մենք դատի պետք է տանք ատամնաբուժարանին անպայման, կամ այս աղջկա բոլոր ծախսերը ինքը պետք է վերցնի իրեն վրա։ Դա ամենաճիշտ կլինի, միչև մարդու գրպանին չխփեն, որևիցե մեկը, որևիցե մի քայլ չի անի։ Դա մեկ, եւ երկրորդ մեր հաջողություններն եմ ես ուզում ասել, Հայաստանի Հանրապետության նախաձեռնությամբ Վրաստանում կազմակերպվում է առաջի անդրկովկասյան գեպատոլոգների միջազգային կոնգրեսը, բոլորին ես հրավիրում եմ, սեպտեմբերի 5-ից 6-ը այս տարի, իսկ 2015 թվականի հոկտեմբերի 2-ից 3-ը միջազգային կոնգրես գալիս է Հայաստան։ Դա Հայաստանի վարկանիշի հաշվին է, ինքը Հայաստանը եթե պայքարում է ամբողջ աշխարհում, բնականաբար Հանրապետությունում կպայքարի եւ կպայքարի, խոսքը վերաբերվում է Լյարդաբանական ասոցիացիային։ Շնորհակալություն։ Այսքանով ավարտենք, Տիկին Խազինյանը նաև ամփոփեց եւ իր առաջարկները ներկայացրեց, այո, ինքներս առաջին հերթին մենք ինքներս պետք է կարողանանք պայքարել այդ հիվանդությունների դեմ եւ ինքներս շահագրգռված լինեն կանխարգելիչ միջոցառումներ ձեռնարկելու համար։ Հաջողություն քննարկմանը հետևելու մեդիակենտրոնի սրահում։ Մեդիակենտրոնը հարթակ է բոլոր շահագրգիր հասարակական կազմակերպությունների համար, քննարկումներ, ասուլիսներ, բանավեճեր կազմակերպելու համար։ Հաջողություն։